հայրս մշակավարից է, մայրս վանի, բայց հայրս միշտ պարձենում էր, որ ինքը մշեցի։ Մայրս ավելի զուսպ կիներ, ավելի նուրպ կիներ, հայրս հադուկ մշեցիներին, սասունցիներին կադաղած էր, հետաքրքիր բան էր կատարվում, միշտ լուր էր մայրս, բայց հարսել էր լուր։ Ես այն ժամանակ իշկան էի, մի 10-11 տարեկան տղա էի, դեռ Ֆրունզիլը ավելի մեծ էր, 7 տարի ինձանից մեծ էր, նա ավելի շատ բան էր հասկանում, բայց ես հատ ցանկանում էի հասկանալ, որն է պատճառը, որ երկուսով էր տան մեջ նստում էին ու լուր էին, իրար հետ համարյա չէին խոսում, ամեն մեկը իր հեռավոր անցյալի մեջ էր, ամեն մեկ իր մտքերի մեջ էր, ամեն մեկ իր հարազատների հետ էր, եթե այդ վարգյանին, որը մեկը, եթե ցանկություն ուներ տեսներ աչքերի մեջ ինչ է կատարվում, կսարսափեր այդ տխրությունը, այդ երևույթներ, այդ ճարտը, պատճառը եղերն էր։ Եղերն է շարունակվել է հազարավոր պաստականների մեջ, հազարավոր հայերի մեջ, հազարավոր կանանց ու տղամարդկանց մեջ, և ոչինչ չի կարող ոչինչ հասցնել այս ազգին, որտև ինքը ստեղծագործող է, ինքը խելառ ազգ է, նա ծնող է, ծնող, նա կծնի հանճարներ։